Վետինգ օրվա ամենապոպուլյար տերմինը շրջանառության մեջ դրեց Նիկոլ Փաշինյանը, հայտարարելով, որ վետինգի պետք է ենթարկվեն բոլոր դատավորները։ Իրավաբանները պարզաբանում են, ինչ է նշանակում վետինգ և ինչպես է դա կիրառվում։ Միջազգային կառույցների և գիտության մեջ օգտագործվում են նաև լուստրացիա տերմինը։ Ընդհանուր առմամբ դրանք նույնական հասկացություններ են։ Վետինգը ֆիլտրացիա է, զտում, վերագնահատում։ Հաճախ օգտագործվում է պաշտոնական ստուգումների ժամանակ, պարզելու թե որքանով է տվյալ անձը համապատասխանում զբաղեցրած պաշտոնին։ Արկերպ ասած, ստուգվում է պաշտոնյայի կերպարը բոլոր առումներով։ Ստրասբուրգի համալսարանի դոկտորանտ, փաստաբան Արման Զրվանդյանը նշում է Ալբանիայի օրինակը։ Այդտեղ սկսեցին վետինգը ենթարկել ոչ միայն դատավորներին, այլև դատախազներին, երբ Եվրամիության Եվրոպական հանձնաժողովը քննադատեց դատական իշխանության ռեֆորմը, նշելով, որ կոռուպցիայի դեմ պայքարը դանդաղում է։ Ալբանիայում վետինգն իրականացվում է 3 չափանիշով։ Հայտագրվում է վետինգի ենթարկվողի ու նրա հարազատների ամբողջ գույքը, ցույց են տալիս դրա ծագման աղբյուրը, ստուգում են կասկածելի կապերը, և երրորդը գիտելիքների վերագնահատումն է։ Ուսումնասիրվում են օրենքների, էթիկային նորմերի խախտումների դեպքերը։ Ալբանիայում ամբողջ գործընթացը գտնվում է միջազգային հանրության անմիջական ուսումնասիրության ներքո։ Իրավաբանական գիտությունների դոկտոր Արթուր Ղամբարյանի դիտարկմամբ լրացուցիչ հիմնավորում է պետք մեզ մոտ ինչու են հենց դատավորները ենթարկվում վետինգի կամ միայն դատավորները։ Եթե մենք ավտորիտար ռեժիմներից անցում ենք կատարում ժողովրդավարական ռեժիմներին, ապա դա ընդգրկում է հանրային ծառայության գրեթե բոլոր ոլորտները, բացառությամբ ընտրովի պաշտոններ, այսինքն ոչ միայն դատարաններ, այլ գործադիր իշխանության ոլորտ, իրավապահ մարմիններ, ոստիկանություն, դատախազություն, այդ թվում նաև դատարան։ Արթուր Ղամբարյանը բացատրում է, որ վետինգը անցումային արդարադատության գործիքներից մեկն է, ծայրահեղ միջոց է, ինչը փաստում են միջազգային կառույցները։ Վետինգը գործադրվում է միայն օրենքի հիման վրա, իսկ դա նշանակում է, որ պետք է օրենսդրական, գուցե և սահմանադրական փոփոխության կարիք լինի։ Շաքե Ղազարյան, Ալբերտ Գալստյան, Շամ լրատվական։